Բարիօր, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Մեր ձեռքը պահում ենք կարևոր եւ հետաքրքիր իրադարձությունների զարգերակին, ներքաղաքական խմորումներից եւ ավելին։ Այսօր կզրուցենք քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանի հետ։ Պարոն Թորոսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եղեռնի տարելիցներ եւ ջահերով երթին, որը սովորաբար կազմակերպում է դաշնակցությունը, մասնակցեցին նաեւ խորհրդարանական ընդդիմության դեֆակտո ղեկավարները, երկրորդ եւ երրորդ նախագահը։ Ընդդիմությունը կոնսոլիդացվում է, պարոն Թորոսյան։ Երկու տարբեր հարց տվեցիք իրականում։ Նախ ջահերով երթի մասին բոլորս գիտենք, որ ամեն տարի ապրիլի 23-ին հիմնականում հայ հեղափոխական դաշնակցությունը կազմակերպում է նման միջոցառում եւ դրան մասնակցում են բազմաթիվ մեր քաղաքացիներ, անկախ իրենց քաղաքական կողմնորոշումից, եւ կարծում եմ, որ այս տարի այդ առումով բացառություն չէր, որոնք իրենց նույնիսկ կարող են ապակաղաքական համարել եւ պարզապես այդ պահանջատիրական ձգտումներով են այդ միջոցառմանը մասնակցում։ Իսկ ինչ վերաբերում է անդիմության կոնսոլիդացիային, դրա մասին շատ ենք խոսել։ Այս դեպքում ցավալին այն է, որ համազգային նշանակություն ունեցող օրը, երբ որ մենք հիշում ենք մեր անմեղ զոհերին կամ դրանից դրա նախորդ օրը, հայոց ցեղասպանության, խիստ քաղաքականացվում է եւ կարծես թե դարձվում է շահարկման գործիք իրենց քաղաքական, ներքաղաքական հատկապես խնդիրները լուծելու համար։ Դա շատ պարզ բացատրություն ունի իրականում, երբ որ նրանք ուրիշ օրակարգ չեն ունենում, սպառում են իրենց օրակարգերը, սկսում են շահարկել այս շատ մեր բոլորի համար նուրբ եւ կարեւոր թեմաները, որպեսզի դրանով կարողանան դիվիդենդներ քաղելով ինչ-որ նպատակների հասնել։ Ու ասենք, եթե օրինակ իրենց նպատակը իշխանափոխությունն է այս պարագայում, ապա կարծում եմ, որ այդ միջոցները առնվազն անընդունելի են, չեմ ուզում ուրիշ ավելի վատ բառեր օգտագործեմ, բարոյականության հետ խիստ տարամիտում ունեցող, եթե կարելի է նույնիսկ այդպես անվանել, եւ չեն բերելու այն նպատակին, ինչ որ իրենք ուզում են, որտեղ մեր ժողովուրդը, հայ ազգը, նաեւ աշխարհասփյուռ շատ վատ է վերաբերվում հայոց ցեղասպանության քաղաքականացմանը ներքաղաքական իմաստով եւ ինչ որ նեղ անձնային կամ նեղ խմբակային շահերին ստորադասելը, ինչը որ ընդդիմությունը փորձում է անել։ Ես նույնիսկ ապշած էի, երբ որ ծիծեռնակաբերդի հուշահամալիրում տենց մոտավորապես միտինգեր էր տեղի ունենում այդպիսի տրամաբանությամբ, ինչ որ կոչերով եւ այլն եւ այլն։ Հասովորաբար մենք ծիծեռնակաբերդում լռում ենք բոլորս, հիշելով մեր անմեղ զոհերին, սկալով նրանց կորուստը եւ նաեւ մտածելով ու համոզմունքները մեր ամրացնելով, որ ամեն ինչ պետք է անենք, որ դա երբեք թույլ չտանք, հա, եւ նաեւ ամբողջ աշխարհին ենք այդ մեսիջը հղում հաղորդագրությունը, որ ցեղասպանությունները պետք է կանխարգելվեն, որպեսզի երբեք տեղի չունեն, ու մեր ընդհանրապես մեր արտաքին քաղաքական օրակարգում դա կա, որ մենք ցեղասպանության օրը հիշելիս եւ կամ տարբեր երկրներում դրա ճանաչումը առաջ խաղացնելիս հիմնական նպատակը ցեղասպանությունների կանխարգելումն ենք դնում, որովհետեւ դա մարդկության դեմ գործվող հանցանք է եւ անընդունելի է, սկսած միջազգային օրենքներով եւ պայմաններով, վերջացրած ընդհանրապես համամարտկային արժեքներով։ Եվ երբ որ ընդդիմությունը այդ ազգային եւ նաեւ ասում եմ միջազգային նշանակության հարցը բերում դարձնում է ինչ որ դիվիդենդ շահելու գործիք, մեր քաղաքական օրակարգ է կծում դրան, ներքաղաքական օրակարգ է կծում եւ փորձում է, ասում եմ, իր սնանկությունը լրացնել այդպիսի անթույլատրելի հարցով, ես այսպես կանվանեի։ Իսկ այն, որ քաղաքական օրակարգը ներքաղաքական օրակարգում իրենք սնանկ են, դա ցույց է տալիս վերջի երևի 1.5 տարիների առնվազն ժամանակահատվածով։ Պարոն Թորոսյան, ինչու են սնանկ, տեսեք, կարող ենք տարբեր գնահատականներ տալ նրան, որ ճահերի երթը քաղաքականացվեց, ճահերով երթը, բայց այնուհանդերձ, եթե նայում ենք նրան, թե ինչ ակցիա իրականացրին, վառեցին Ադրբեջանի եւ Թուրքիայի դրոշը, սա սրանով ընդդիմությունը ուզում է ասել, որ այդուք գնում եք Ադրբեջանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման, իսկ մենք դրան դեմ ենք։ Եկեք ես այսպես պատասխանեմ ձեր հարցին, նախ առաջի անգամ չի, որ Թուրքիայի առնվազն դրոշը այլվում է, դա նույնպես 20 ամսի 23-ին սովորաբար տեղի ունենում։ Ես անձամբ դեմ եմ որևէ երկրի դրոշ այրելուն, լինի դա մեր ամենամեծ ոսոխը կամ
ինչ-որ մի անհայտ երկիր և չեմ կարծում, որ դրոշ այրելով պետք է լուծենք մեր առջև ծառացած թե պատմական և թե ապագայի խնդիրները։ Իսկ այս պահին, երբ դուք փորձում եք կարգավորման գնալ, դա կխանգարի։ Երկրորդը, ուրեմն Արցախի հիմնախնդիրը Հայաստանի Հանրապետությունում վաղուց, դեռ անկախություն չունենալու նաև ժամանակվանից դարձել է իշխանության հասնելու, իշխանությունը պահելու, իշխանությունից զրկվելու և իշխանությունը վերադարձնելու գործիք։ Եվ ես կարծում եմ, որ մենք այս արատավոր շղթայից պետք է դուրս գանք, եթե ուզում ենք Արցախում ունենալ հարատև ապրող հայկական բնակչություն, Արցախը պահել հայկական և եթե հնարավոր է լուծել վերջնականապես Արցախի հիմնախնդիրը։ Մեր քաղաքական ընդդիմախոսները եւ ընդդիմադիրները ուզում են անել հակառակը։ Արցախի հարցը հիմնախնդիրը շահարկելով, ինչպես այդ լավ փորձեր ունեցած դրա, ասում եմ, գալ իշխանության, պահել իշխանությունը, հիմա էլ ուզում են հետ վերցնել իշխանությունը, բայց Հայաստանում իշխանության ձևավորման մի մեխանիզմ կա, դրանք ընտրություններն են, որոնք բարեբախտաբար արդեն մոտ 4 տարի է ազատ են եւ արդար եւ արտահայտում են մեր ազգաբնակության կամքը, քաղաքական կամքը, թե ով պետք է լինի իշխանության այս պահին, այսինքն այս ընտրական ժամանակահատվածում եւ այլ ճանապարհով իշխանության ձևավորման մեխանիզմ չկա եւ մենք թույլ էլ չենք տալու, որ լինի։ Ես սա ուզում եմ, որ բոլորը շատ հստակ հասկանան։ Եթե ընտրությունների արդյունքում ընտրվել են քաղաքական ուժեր ազգային ժողովում եւ հետո ձևավորվել է կառավարություն, այլ ճանապարհ կառավարության ձևավորման չի լինելու։ Բայց դուք ինքներդ իշխանության եք եկել փողոցում։ Մենք իշխանության չենք եկել փողոցի միջոցով, մենք իշխանության եկել ենք հիմա իրենք էլ նույնն են փորձում անել, ինչու՞ ձեզ կարելի է իրենց ընտրությունների միջոցով, որոնք տեղի են ունեցել զանգվածային անհնազանդության ակցիաների իշարունակություն, այս նկարներն էլ դրան ապացույց։ Բայց մենք բոլոր լեգիտիմ ինստիտուտները պահել ենք իշխանություն ձևավորելու և շարունակելու ենք պահել։ Պարոն Թորոսյան, դուք էլ հիշեցրիք հեղափոխության մասին, հեղափոխությունից անցել է 4 տարի։ Ձեր թիմը, ձեր գնահատմամբ հավատարիմ է մնացել հեղափոխության արժեքներին, նույն ձեր նշած ժողովրդավարության օրինակ։ Ես կարծում եմ, որ այս 4 տարիների ընթացքում ժողովրդավարությունը Հայաստանում ամրապնդվել է և մենք հավատարիմ ենք մնացել ժողովրդավարական արժեքներին, իհարկե չբացառելով, որ կա տեղ լավանալու և այդ տեղը հնարավոր է շատ դեռ լայն է, այսինքն ժողովրդավարությունը ինչ-որ մի կարծրացած կետ չէ, որ երբ որ դրան դու հասնում ես, ապա այլևս առաջ չկա, տեղ չկա գնալու, նույն օրինակ հակակոռուպցիոն գործողությունների առումով, օրենքի գերակայության, գերակայությունը ապահովելու առումով, նույն ընտրական գործընթացները և ժողովրդավարական ինստիտուտները զարգացնելու առումով, ես կարծում եմ, որ մենք այդ հանձնառությունը պահել ենք և պահելու ենք և դա մեր համար ավելի կարևոր է, քան իշխանություն ինքնին։ Մենք իշխանության եկել ենք ժողովրդավարության միջոցով և մենք գնալու ենք ժողովրդավարության միջոցով ու ոչ մի դեպքում հակաժողովրդավարական պրոցեսների արդյունքում։ Ընդդիմությունը ասում է ժողովրդավարության կեղծ երկիր է, բաստիոնը։ Գիտեք, ընդդիմության եվրոպական կառույցները ձեզ աջակցում են այդ կեղծի կամրապնդելու հարցում։ Ուրեմն Հայաստանի ընտրված իշխանություն աջակցում են աշխարի բոլոր երկրները անխտիր, որտեղ չկա դրան այլ ընտրանք։ Կան երկրներ, որտեղ, որ օրինակ կեղծված ընտրությունների արդյունքում նշանակվում են, հա, այսպես ասած, երկրի ղեկավարները եւ իշխանությունը, եւ շատ երկրներ սկսում են նրանց հետ չհամագործակցել, ասում են, մենք չենք ճանաչում այդ ընտրությունների արդյունքը, հետեւաբար չենք համագործակցում ձեզ հետ։ Հիմա մեր դեպքում ամբողջովին հակառակն է, եւ մենք համագործակցում ենք թե եվրոպական, թե եվրասիական, ԵԱՏՄ, Ռուսաստանի Դաշնություն, մնացած բոլոր ԵԱՏՄ-ի երկ, թե Օվկիանոսից այն կամ երկու աշխարհի բոլոր երկրների հետ, քանի որ Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունեցել ժողովրդավարական ազատ արդար ընտրություններ։ Հաջորդ ընտրություններում կհաղթի այլ քաղաքական ուժ, որի անունը չի լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության, աշխարի բոլոր երկրները հետևա համապատասխանաբար կհամագործակցեն այդ իշխանությունների հետ։ Այս ճանապարհին հարգելի Աստղիկ, այլ ընտրանք չկա և չի լինելու, հասկանում եք, և սա բոլորը պետք է հասկանան, չկա այլ մեխանիզմ իշխանությունների ձևավորման։ Իսկ ինչ վերաբերում է այդ կեղծ բառին, ժողովրդավարության կեղծ բաստիոն, իսկ իրանք ինչպես են պատկերացնում օրինակ ժողովրդավարությունը, որ պետք է պարտադիր ինչ-որ
բռնություն լինի փողոցներում, երբ որ ցույցեր ատեղի ունենում, պետք է պարտադիր բռնաճնշումներ լինեն, քաղաքական բանտարկյալներն են հարյուրավոր ցույցերից հետո, այդա իրական ժողովրդավարությունը ինչ որ մենք տեսել ենք ժամանակին։ Օրինակ Արթուր Վանեցյանի նստածուցի ժամանակ իրավապահները թույլ չտվեցին, որ վրանն էր տեղադրվել։ Բայց հենց հիմա վրան կանդղ տեղադրված, ես տեսել եմ, ինքը էլ լավ ծածկված է, հասարակական կարգի պահպանության շրջանակներում երևի իրենց ծառայություն են իրականացրել ոստիկանները, ուրիշ մեղադրանքներ են ստանում, թե ինչ ենք մենք այս ամեն ինչ օրինակ հանդուրժում, հա դիցուկ, մեր ժողովրդի ավելի ստվար զանգվածից, եւ մենք հստակ պատասխանում ենք, մենք ժողովրդավարական երկիր ենք եւ խաղաղ հավաքների անելու իրավունք ունեն բոլորը, թե քաղաքացիներ, ապա քաղաքական եւ թե քաղաքական ուժերը, եւ մենք այդ իրավունքը ապահովելու ենք բոլորի համար, անկախ այդ հավաքների ժամանակ ինչպիսի կոչեր են հնչում, ու իհարկե եթե քրեականացված կոչեր չեն հնչում, եւ սա նորից կրկին գալիս է ապացուցելը, որ մեր ընդդիմադիրները դժբախտաբար, ես ցավում եմ, որ մեր ընդդիմությունը այսպեսին է, ես կուզենայի ունենայինք ուժեղ ընդդիմություն, բովանդակային ընդդիմություն, որը հարցեր կբարձրացներ եւ մեզ կդրթեր այդ հարցերը լուծելուն, չնայած մենք առանց դրթելու էլ պետքա դա անային, կոգներ այդ հարցերը լուծելուն, ոչ թե սին ներքաղաքական օրակարգեր ունենալով մեր համար շատ կարևոր հարցերը փորձի բերի այդ դաշտ եւ մեզ դնի մեծ հարվածի տակ, հենց այդ մարտահրավերները լուծելու տեսանկյունից եւ Արցախի հիմնախնդրի եւ նաեւ ասենք հիմա կոնկրետ այս երկու օրերի խորհրդով հայոց ցեղասպանության։ Ընդդիմություն, ընդդիմություն, բայց իրավապաշտպանները նույնպես բողոքում են, ասում են, որ դատական համակարգի զտումները, եւ ասում են արդարացիորեն դանդաղում են, բարեփոխումները դանդաղում են արդարադատությունում։ Բացի այդ, պահանջում են իրավական եւ քաղաքական գնահատական տալ տարիներ շարունակ։ Հիմա էլ բողոքում են, որ այդպես էլ այդ քաղաքական եւ իրավական գնահատականը չտրվեց անցյալին։ Եկեք երկու մասի բաժանեմ, որտեւ երկու տարբեր բաներ իմ։ Ինչա նշանակում իրավական եւ քաղաքական գնահատական։ Ես անկեղծ ասած ապշում եմ, որ արդեն 4 տարի է լսում եմ այդ բառակապակցությունները՝ իրավական եւ քաղաքական գնահատական։ Ինչ օրենք ընդունենք, ինչի մասին, որ Հայաստանի Հանրապետությունում օրենքները մինչև այդ խախտվել են, որ ժողովրդավարությունը մինչև այդ լավ չի եղել, որ ընտրությունները կեղծվել են, դրա լավագույն գնահատականը եղել է ոչ բռնի, թավշյա հեղափոխությունը, դրան հաջորդող ընտրական ազատ եւ արդար process-ներով, որը գիտեք առնվազն երկու ընտրություն են ունեցել 18 եւ 21 թվականին, եւ նաեւ բազմաթիվ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, երբ որ նույնիսկ մեր ընդդիմադիրները հաղթել են մեզ եւ մենք ճանաչել ենք այդ արդյունքները, որտեղ նորից եմ կրկնում, այդ արժեքները մեր համար առավել կարեւոր են, թե քան իշխանությունն ինքնին։ Այդ մեկ, եւ հետեւաբար ես կարծում եմ, որ մեր իրավապաշտպան կազմակերպությունները պետքա մի քիչ ավելի բովանդակային, օրինակ մոտենան, թե այսօր կոնկրետ ինչ պրոբլեմ ունենք եւ ինչպես դա կարելի է լուծել։ Դատական համակարգի զտումը ինչու են դառնում դատական համակարգին։ Տեսեք, միայն դատականը չի, ընդհանրապես արդարադատություն, իրավապահ համակարգ, նաեւ այլ հանրային կառավարման համակարգ։ Եթե մեզնից մեր գործընկերները ակնկալում են, որ մենք ոչ ժողովրդավարական, ոչ օրինական մեթոդներով պետքա ժողովրդավարություն եւ օրինականություն բերենք Հայաստանում, կներեք, բայց դա չի աշխատում, որովհետեւ երբ որ դու օրինակ վերցնես ինչ որ կերպ բոլորին ազատես աշխատանքից, այտենց մի քիչ էլ վակում առաջացնես ու հետո փորձես այդ վակումը լրացնել, դա լինելու է լրիվ հակառակը, ձախողելու ենք ամբողջությամբ բոլոր բարեփոխումները, եւ այստեղ գործում է տենց մոտավորապես 7 չափիր մեկ կտրիչ սկզբունքը։ Այո, մենք մի քիչ դանդաղ ենք գնում առաջ, օրինակ նույն ոստիկանական, հա, դիցուկ բարեփոխումները, երբ որ պարեկային ոստիկանությունը ներդրվում, ու դա մի անգամից չի արվում ամբողջ Հայաստանում, ինչու, որովհետեւ մենք ուզում ենք դա ստացվի, ոչ թե հակառակը, մենք ուզում ենք, որ դա չստացվի, երբ որ ներդրման պահին թերություններ են իհայտ գալի, թե տեխնիկական, թե օրենսդրական, երբ որ փորձում ես այդ ներուժը հավասարաչափ բաշխել, օրինակ նույն դասաпроцеսի, որ մարտիկ ի վերջո պետք է դասընթացներ անցնեն սկզբից Երևանի համար, հետո երկու մարզերի համար, հետո եւս երկու մարզերը, եւ այդպես։ Նույնը վերաբերում է բուն դատական համակարգին, դու գիտեք, նոր դատարաններ են ստեղծվել, միջդատական վարույթ
մշակույթի հակակոռուպցիոն դատարաններ, որտեղ պետքա տեղի ունենա հավաքագրում նոր կադրերի, դատավոր պատրաստելն են, ինչպես իմ նեղ մասնագիտություն բժիշկնել, մի օրվա խնդիր չի, ասեն կոնկրետ հիմա ես կարամ պրոյեկտ եմ, բայց դա մոտ 10-15 տարվա պատմություն է, լավ մասնագետ պատրաստել է այդ ոլորտում, որը իրոք կլինի և պրոֆեսիոնալ, և նաև բարևարկության տեսանկյունից կլինի համապատասխան. Եվ հետևաբար ես մեր գործընկերներին ուսավստահաբար նաև ասում եմ տետատետ զրույցների ժամանակ, խորհրդակցությունների ժամանակ, կոչ եմ անում վերաբերվել այս պրոցեսներին հենց իմ ասացի տրամաբանությամբ, ճիշտ անելու տրամաբանությամբ և ոչ թե շտապելու և սխալվելու։ Դա իհարկե չի նշանակում, որ մենք չպետքա բոլոր ուղություններով գնանք առաջ, պետքա գնանք, բայց այդ գնալը պետքա լինի ի սկզբանե ճիշտ ձևով, որպեսզի հետո ռևերսներ չանենք։ Պարոն Թորոսյան, հաջորդ մեղադրանքը կամ քննադատությունը, որ հնչում է իշխանությունների հասցեին հեղափոխական արժեքների հետ կապված, ելի նմանատիպ բովանդակություն ունի։ Ինստիտուցիոնալ կոռուպցիա, այո, ընդունում են իրավապաշտպանները, չկա երկրում, թեև առանձին դեպքերից խուսափել դժվար է, երևի թե հնարավոր էլ չի, անգամ ամենազարգացած երկրներում, ամենազարգացած ժողովրդավարություն ունեցող երկրներում դրանք կան, բայց կոռուպցիոն համակարգը պետք էր փոխարինել պետական արդյունավետ կառավարումով, իսկ դա նույնպես առ այսօր արված չէ։ Նայեք, մի քիչ առաջ խոսեցի, պետք է շարունակեմ խոսքս, որովհետև մոտավորապես դրամաբանական շարունակությունն էլ մեր համար մերժելիա կոռուպցիոն ցանկացած դրսևորում, բայց կոռուպցիան կանխարգելելու կամ վերացնելու էլի մեխանիզմներ կան։ Մեխանիզմ համար 1. Պատժի անխուսափելիությունը, որ պետքա հնարավորինս բացահայտենք բոլոր կոռուպցիոն գործակները, պատժենք օրենքի ուժով, դատական համակարգով, որպեսզի մյուս պոտենցիալ կոռուպցիոները դա չուզենա անել, որովհետև տեսնի, որ իր գործընկերը ճաղերի հետևում է։ Այդ 1. Երկրորդը, պետքա մեխանիզմները այնպիսին լինեն, որ որոշում կայացնողների հայեցողության մակարդակը շատ ցածր լինի, որ երբ որ պետական պաշտոնյան ինչ-որ փաստաթուղթ է ստորագրում, ինքը օրենքով, հենց օրենքով ի սկզբանե հայեցողություն հնարավորս քիչ ունենա ստորագրելու կամ չստորագրելու, որտեվ եթե հայեցողության ամպլիտուդը մեծ է, ինքը այդտեղ առաջանում է կոռուպցիոն ռիսկ, այսինքն օրինակ Իրան ինչ-որ բան կտան, նա կստորագրի, չեն տա, չի ստորագրի։ Այդ երկրորդը, եւ երրորդը, մենք պետք է որոշում կայացնողներին զրկենք կոռուպցիայով զբաղվելու եւս մեկ շատ կարեւոր դրդապատճառից, իր սեփական կենսագործունեությունը ապահովելու դրդապատճառը, եթե նա ստանա պատշաճ աշխատավարձ, որին մենք ձգտում ենք, որ հասնենք, եւ այլ սոցիալական երաշխներ, օրինակ սոցփաթեթ եւ այլն, որը հիմա կա, կարա փաթեթը տարբեր երկրներում տարբեր մոտեցումներ կան, ասենք օրինակ հանգստի փաթեթ կա, չգիտեմ, երեխաների ուսման վարձի փաթեթ եւ այլն, դու ես 3 գործիքների համախմբումով աստիճանաբար կոռուպցիան կբերես մինիմալ կամ զրոյական մակարդակի, եթե այդպիսի երկիր կա ընդհանրապես։ Եթե այս տեմպով շարժվենք, երբենք տեղ հասնելու։ Մենք շատ լավ տեմպով ենք շարժվում։ Չմոռանանք նվազագույն աշխատավարձի չափ այս պահին։ Տեսեք, մենք շատ լավ տեմպով ենք շարժվել այս առումով, եւ ես կարծում եմ, որ գնալու ենք հենց այս ճանապարով, եւ քաղաքացիական ծառայողների, որոնք որ կազմում են մեր հանրային կառավարման համակարգի տենց 99%-ը, հա դիցուք, այն մի տոկոսն են ընդհանրապես հայեցողական ու քաղաքական պաշտոններ, բոլորի համար առնվազն ինչ-որ միջանկյալ լուծում ենք տվել աշխատավարձերի բարձացման։ Շատ նախարարություններում, օրինակ, տեղի ունեցել աշխատակազմի կրճատում, և այդ կրճատված խնայված գումարները վերաբաշվել են ավելի քիչ թվով մարդկանց վրա։ Պլյուս, այո, մեխանիզմների մասով եղել են փոփոխություններ նեղ ոլորտային տեղերում, բայց այո, շատ բան կա անելու, ասենք օրինակ ստեղծվել են միասնական գրասենյակներ, որտեղ տարբեր ծառայություններ են մատուցվում արդարադատության ոլորտից, սոցիալական ապահովության ոլորտից, ուրիշ, ասենք, կադաստր եւ այլն, այսինքն այդ ամեն ինչը աստիճանաբար տեղի ա ունենում, եւ եւ նաեւ թվայնացում ա տեղի ունենում, էլի աստիճանաբար։ Այստեղ գլոբալ է հարցը, մենք մի քիչ թվային հասարակության առումով ենք հետ բոլորս, երբ որ թվային գործիքներ քիչ ենք օգտագործում մեր առօրյայում, բայց աստիճանաբար պետք է գնանք այդ ուղությամբ։ Ես չեմ համարում, որ մենք հետընթաց ունենք այդ ոլորտներում որևէ իմաստով, մենք ունենք առաջընթաց, որը գնահատել կարելի է բավարար, բայց ոչ լավ, հա դիցուք, եւ մենք պետք է ձգտենք լավի եւ գերազանցի։ Հաջորդը պիտի հարցնեի
4 տարի անցել է հեղափոխությունից, կարելի է եւ պետք է անել ավելին, քան արվել է։ Գիտեք, պատմությունը եթեներ եւ ապաներ չի սիրում ընդհանրապես։ Միշտ կարելի է, միշտ ամեն ոլորտում կարելի անել ավելին, բայց քո մոտ տարբեր օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներով ինչ որ բան չի ստացվում, նույնիսկ մեր անձնական կյանքում։ Բայց դա մեզ դրթում է, այդ մեր նպատակին նայելով միշտ գնալ առաջ եւ ոչ թե հակառակ ասել, դե գիտեք, եթե չստացվեց, եկեք ընդհանրապես դադարեցնենք ինչ որ բան անել։ Մենք ստանձնելով այդ բարեփոխումների օրակարգը անելու ենք, նույնիսկ այն ինչ որ չենք հասցրել անել, նույնիսկ ասում եմ օբյեկտիվ պատճառներ, համավարակ, պատերազմ, ներքաղաքական լարված իրավիճակ, բայց դա մեզ չի հետ պահելու ապագայում դրանք անելու, նաև առաջացիկ տեպերով։ Հիմա չեմ ուզում ինքնագովազդով զբաղվել, բայց օրինակ կառավարության ծրագրում գրված 300 դպրոց, 500 մանկապարտեզ, 50 բժշկական կենտրոն, խոսեցինք այլ բարեփոխումներից, որ տեղի ունենում եւ մեր քաղաքացին դրանք տեսնում է, ամեն ինչը արվելու է եւ այդ ամեն ինչը վկայության է նրա, որ պետական միջոցները եւ եկամուտների առումով շատանում են եւ ծախսվում են նպատակային, երբ որ դու գյուղում օրինակ սարքում ես մանկապարտեզ կամ առողջության կենտրոն, որը երբեք չի եղել այդ գյուղում, երբեք։ Բայց այդ գյուղը նաեւ պիտի պաշտպանված լինի։ Իհարկե պետք է պաշտպանված լինի։ Հրաշալի զինված բանակով։ Իհարկե պետք է պաշտպանված լինի, դրա համար զինված ուժերի ֆինանսավորումը ավելի առաջացիկ տեմպերով աճում, քան նույնիսկ կրթության, չնայած երկուսն էլ կարևոր են, եւ միևնույն ժամանակ պետք է աշխարհակաղակական կոնտեքստները եւ ուժերի բալանսը հաշվի առնելով, մենք ունենալով մարտունակ, շատ մարտունակ բանակ, այնուամենայնիվ փորձենք մեր հարցերը լուծել առանց զենքին դիմելու խաղաղ ճանապարով, ինչը որ մեր կառավարության կրկին հանձնարարություններից եւ մենք չենք շեղվելու այդ հանձնարարությունից։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հետհեղափոխական արդյունքները եւ ներքաղաքական խմորումները մեկնաբանեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը։ Կհանդիպենք։